Մանկուց երազել եմ գործարարը դառնալ ու ինչ-որ արժեք ստեղծել մարդկանց համար, քանի որ ֆիլմերում շատ էի տեսնում այդ կայացած կերպարներին, նամանավանդ կին կերպարներին ու այդ ամեն ինչը ինձ շատ գրավում էր։ Ավարտել եմ տնտեսագիտության ու կառավարման ֆակուլտետը, այնուհետև զուգահեռ այդ ամեն ինչին նաև ոչ ֆորմալ հաստատություններում եմ կրթություն ստացել, բիզնես կրթություն ստացել, ինչպես նաև շատ բիզնես էքսպերտների ելույթները լսել, նրանց դասընթացներին մասնակցել։ Նեոնային լույսերի հետ կապված միտքը ծնվել է կարանտինի ժամանակահատվածում, երբ որ բոլորս տանն էին, որոշեցի ինչ-որ միտք, իդեա գեներացնել ու մոնետիզացնել, դարձնել գումար։ Եվ առաջին քայլը եղել այն, որ ցել եմ գործընկերներ փնտրել, քիչ-քիչ թիմ հավաքել։ Եվ արդեն 1 տարի է, ինչ ունեմ սեփական արտադրամաս։ 4 տարի առաջ նեոնային լույսերը այդքան էլ հայտնի չէին, ու քիչ-քիչ դա արդեն դարձավ թրենդ ու հիմա էլ մենք մշակույթ ենք ձևավորում նեոնային լույսերի հետ կապված, նրանց կիրառության ոլորտների մասով, պատրաստման հետ կապված, նույնիսկ հիմա մենք աշխատակիցներ ենք վերցնում եւ նրանց սովորեցնում ենք։ Սկսած իդեաների գեներացումից, դիզայն տարբերակներ տրամադրելուց, մինչեւ տեղադրումներ իրականացնելը։ Մասնաճյուղեր ունենք 2 երկրներում, Արաբական Միացյալ Էմիրություններում, Դուբայում եւ ԱՄՆ-ում, Սան Ֆրանցիսկոյում։ 4 տարիների ընթացքում կատարել ենք 1000-ից ավել աշխատանքներ, համագործակցում ենք Հայաստանի ամենախոշոր ընկերությունների հետ, սկսած բանկային ոլորտով, հոռեկա ոլորտով, վերջացրած անշարժ գույք, տուրիստական ընկերություններ, ու ինչպես նաեւ համագործակցում ենք իհարկե անհատների հետ։ Մեր պատվերների 90%-ը անհատականացված է, այսինքն ցանկացած մարդ կարող է դիմել մեզ եւ մենք ըստ իր ճաշակի, ըստ իր գրվածքի կամ լոգոյի պատկերի 0-ից պատրաստում ենք նրա համար այն ինչ որ նա ցանկանում է ցանկացած չափսով։ Լինելով աղջիկ, երիտասարդ աղջիկ, միայնակ ես ընկերությունում ու ունենալով փորձառություն, սակայն լինելով էմոցիոնալ, դա իրականում մի քիչ պարադոքսալ երևույթ է ու թե պետք է կարողանաս կառավարել թիմը, թե պետք է կարողանաս լեզու գտնել, թե քո թիմի աշխատակիցների հետ, թե գործընկերների հետ, թե խնդիրների առաջացման դեպքում կարողանաս այնպիսի լուծում տաս, որ դա լինի օբյեկտիվ, բայց նաև սուբյեկտիվ քո անձի համար, քո ընկերության համար, ինչպես նաև օբյեկտիվ ընդհանուր ընկերության համար, որպեսզի շահերը փորձենք համատեղել ու ինչպես ասում են, սար բարձրանալիս միշտ չի որ մեզ ձեռքին ունենում ենք բոլոր ռեսուրսները, այդ ռեսուրսները մենք գտնում ենք նաև այդ սարը բարձրանալու ճանապարհին ու դա թե բախտի բերմամբ, թե ռազմավարության հետևանքով, թե միգուցե իմ բնավորության շնորհիվ է, որ կարողացել եմ ինչ-որ բանի հասնել ու միայնակ։ Ցանկացած ստրես ենթադրում է աճ։ Այսինքն այն ժամանակ, երբ որ ես ունենում եմ բարդություններ, ես ուղղակի ասում եմ սպասի, ժամանակը կանցնի, այդ ամեն ինչը կհաղթահարես ու հենց այդ ժամանակահատվածում է, որ դու լուծումներ ես փնտրում ու լուծումներ ես գտնում տարբեր իրավիճակներում։ Մենք միշտ մտածում ենք փորձելուց առաջ, որ չի ստացվելու։ Իսկ ինչ, եթե ստացվելու է ու հիմնականում ստացվում է, ու հիմնականում շատ լավ է ստացվում։ Այսինքն մենք միշտ վատ ենք մտածում անդադ, որ ձախողումներ են լինելու եւ այլն, բայց ուղղակի հիպոթեզը թեստավորել, պրոդուկտը թեստավորել, տեսնել աշխատում է թե չի աշխատում, դա ուղղակի մի քանի շաբաթվա աշխատանք է ու շատ հեշտ, շատ արագ կարելի է այդ ամեն ինչը իրականացնել։ Երևանի կենտրոնում գրեթե չկա մի փողոց, որտեղ որ մենք նեոնային լույս կամ արտաքին գովազ տեղադրած չլինենք։ Այսինքն ցանկացած փողոցում, որ ես զբոսնում եմ, տեսնում եմ շատ լոկացիաները, որտեղ որ մենք աշխատանքներ ենք իրականացրել, ու այդ ինձ համար շատ մեծ հպարտություն է, որովհետև զբոսնելով իմ ընտանիքի անդամների հետ, ընկերների հետ, իրենք նույնիսկ շատ դեպքերում կատակով են ասում, բայց այստեղ գործ չունես, այստեղ գործ չունես, ու դա շատ հաճելի է, որ ամեն իրար կողքի լոկացիաներում մենք կարողանում ենք ճիշտ սպասարկել, ճիշտ վաճառել պրոդուկտը։ Հայաստանից դուրս իմ կյանքն չեմ պատկերացնում, որովհետև հենց Հայաստանում եմ սկսել արժեք ստեղծել, հենց Հայաստանից եմ սկսել ընկերության տարածումը ու այստեղ ինձ շատ հոգ է հարազատ է թե գործնական մշակույթը, թե գործնական համագործակցությունները։ Ու քանի որ հենց Հայաստանից եմ սկսել արժեք ստեղծել, հենց Հայաստանից տարածում է արդեն գնալու դեպի այլ տարածաշրջանի երկրներ։